Ստալինյան նախագծի 3 սենյակ, բոմբ առաջարկ։ Կասյան փողոցում են գտնվում, անթերի նախագիծը։ Մեզ մոտ առաջին ինչը սենյակը է, մեկ թռիչք դեպի պատշգամբ տնտեսական, որը կարող լինի շատ հանգիստ բաց պատշգամբ։ Նախամուտք, սանագուցը առանձնացված, մեզ մոտ երկրորդ թվով ննջասենյակը, լայն, ընդարձակ, շատ հանգիստ կարելի է ձևափոխել, անգամ դառնա հյուրասենյակ։ Այս նախագիծը կարելի է ձևափոխել անգամ 4 սենյակի։ Այս կողմում մեզ մոտ խանութային հատվածը, խանութային հատվածից գալիս ենք մեկ թռիչք կրկին պատշգամբ տնտեսական, որը որ կարող է լինել նաև բաց պատշգամբ կամ ծառայել որպես չորրորդ անկյուն։ Այս կողմից ունենք տեսարան դեպի Արարատ լեռը, շատ լավ երևում է, խնամված բակ է։ Եկեք ցույց տամ այս տան ամենաբոմբ հատվածը։ Նախամուտքից հենց մտնում ենք հյուրասենյակ, ի դեպ երկու պատուհանով ինքը նայում է դեպի Կասյան փողոց։ Այս կողմից մենք տեսարան ունենք դեպի Կասյան, երրորդ հարկից ենք նայում։ Շատ լավն է։ Ես կապրեի։ 5-ի երրորդ հարկ, Կասյան փողոց, Ստալինյան նախագիծ, բետոնե ծածկերով։ 86 քառակուսի մետր, արժեքը 175 հազար դոլար։ Այստեղ կարող լինի քո երազանքի բնակարանը, քո երազած վերանորոգումով։ Զանգահարեք նշված հեռախոսահամարին կամ այցելեք մեր վեբսայթ։ Այնտեղ գտեք ձեր բոմբ առաջարկը։ Էսի գիտես ինչ է, էսի վերելակի բանալին է։ Մեծ նախամուտք ու վերելակ Ստալինյան նախագծում շատ քիչ է հանդիպում։